իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի երեկո, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, և մինչ օրվա պաղադրատոմսին անցնելը, աղոթենք երկրի խաղաղության համար ու մեզ բոլորիս համար, իսկ այսօր ձեր հետ միասին համեղ պաղադրատոմս ենք պատրաստելում, ինչու որոշեցի նկարահանեմ ուշ երեկոյան, քանի որ ձուկ ենք պատրաստելու, իսկ մենք բոլորս գիտենք, որ ձուկը սիրում է, որ իրան համեմենք երեկոյան, որպեսզի լավ տեղը-տեղին համեմվի ու մեր պատրաստված և պատրաստած ուտեստը լինի համ-համեղ, արագ պատրաստվի, համել հաճելի մատուցվի, ինչքան ուզում ա, ժամանակներն այն չի, բայց բերեք անկեղծ ասենք, բոլորս էլ պատրաստում ենք, ոչ ոք սովածարավ չի նստում տան մի անկյունում ու ոչ անգործ, ոչ մի բանով չի զբաղվում, էնպես որ ամեն ինչին նայում ենք ռեալ աչքերով, մտածելու վաղ մտածում, պատրաստելու ժամանակ պատրաստում, և չենք մոռանում, որ մենք հայ ենք ու աղոթենք, աղոթենք ու նորից աղոթենք. Իսկ ձուկը, որ ես պատրաստելու եմ, հաճելի կլինի, որ պատրաստենք, ոչ թե ուրեմն հենց ընդհանրական ձկով, այլև ֆիլեյով, շատ ճիշտ կլինի, որ այդ տեսնում եմ սաղմոնի ֆիլեն կլինի, թեկուզ իշխանի ֆիլե կլինի, ես դիտավորյալ վերցրել եմ սովորական սիգցուկը, կարող է վերցնեմ իշխանը, բայց անկեղծ ասած վերցրել եմ ամենամատչելի սովորական սիգցուկը, իրան ուրեմն լավ մաքրել եմ, տեսեք, բնականաբար հանել եմ փորոտիքը, կտրել եմ գլուխը, կտրել եմ լողակները, այս հատվածը չեմ լավ կտրել, սա էլ էսա, կտրենք ու անցնենք առաջ, կտրել եմ նաև պոչը, թեփուկներից ազատել, հիմա բոլորս էլ գիտենք, որ կա չէ, որ ձկանը աղենք համեմում ու կողքից կասեն, վայ քիչ արա, աղի կլնի, հավատացնում եմ ձեզ, չկա նման բան, քանի որ ձուկը սիրում ա, ինքը իր հասանելիքը վերցնի ու վերջ, այնպես որ շատ լցնենք, քիչ լցնենք, ինքը իրան հասանելիք չափաբաժինը պիտի վերցնի, այսպես ասաց, հիմա ինչպես տեսնում եք, աղեցի և միջից և երկու կողմերից, ու ինչ ենք անում, փորձում ենք կտրտել այնպես, որ կարողանանք պատրաստել, պատրաստելու են բավականին հետաքրքիր տարբերակով, որ բոլորիս էլ դուր գա, տեսեք, հանեցի, ոսկորից, փշից տվյալ դեպքում, նույն ձևով, ազատում ենք մյուսից,
հնարավորինս փշերից ազատում, այսպես, ոչին ձեռք չեմ տա, որովհետև հարկ չեմ համարում, պատրաստելու եմ ոչ սովորական ձևով, բայց արդեն առավոտյան, քանի որ թողելու ենք համենգի։ Սել եմ չորս միջին չապի սիկ, որ պատրաստ եմ սուր ծայրով, փորձում եմ իրան հնարավորինս զգույշ հանել, դրտեցի հնարավորինս փշահանեցի, ինչքանով որ ստացվեց, հիմա կդնեմ սառնարա և առավոտյան արդեն կպատրաստենք համապատասխան եղանակով, սա էլ այսպես, կհանդիպենք վաղն առավոտյան։ Բարի խաղաղ օրու լույս եմ ասում, սիրելիներս, օրը դեր շարունակում եմ, անցնում ենք ձուկը պատրաստելու բաղադրատոմսին, չենք մորանում, չենք անում, ասել եմ չէ, պատրաստում ենք ոչ ավանդական ձևով, բայց արդյունքում շատ համեղ ենք պատրաստելու, այստեղ տեսավոր մեկ ձուն լրիվ քիչ է, դրել եմ տապակը, որպեսզի տապակվի, բուսայուղ ենք տաքացնում, ձուն համեմունքներից, ով ինչ սիրում է, ներ օգտագործեք, մի գթալ առայժմ, մի գթալ, մի գուցե էլի օգտագործեն, այս ձևով հյուս ենք պատրաստում, չէ մենք սովորենք, որ ուրեմն ալյուի մեջ երկու կողմից տապակենք ու այդպես պատրաստենք, բայց այս դեպքում ձվով ենք անում ու ստանալու ենք խրթ-խրթան, ուրեմն ձուկ, սա կողքենք դնում, այստեղ ուզում եմ ցույց տամ ձուկը ու տեղափոխվենք մի անգամից գազաճախի մոտ, իրան այդ այսպես, երկու կողմից տապակում ենք, մեկ-մեկ ձեռքերից լավը չկա, չէ, ու առատ բուսայուղի մեջ ենք տապակելու, ինքը ստացվում է խրթ-խրթան համով,
Τα πακέτα είναι και κόγνιτς. Ինչա լավ կարմրի։ Այլ ասպես։ Հանդ ձեմ սիրելիներս, այդտեղ արդեն տեսնում ենք, որ միջած չտապակրի, շրջում ենք մյուս կողմի վրա, կողնում մյուսն է տատակվի և վերջ։ Մեր համերտուկը կհամարենք պատրաստ։ Ասկում էի չէ, որ կոչի չեմ կիսելում, ամբող չտապակ եմ և վերջնական տեսքը ծույց կտամ ձեզ։ Խնդրեմ սիրելիները ուզեմում այստեղ տեսեք ինչքան խսխսքան ոսկեգունած համեղ տեսք ունի ձուկը, որ վստահ եմ, ովքեր չեմ պատրաստել, պատրաստեք կհավանեք, իսկ ովքեր էլ պատրաստում են նման ձևով, վստահ եմ, ինձ հետ կհամաձայնեն։ Հիմա ամբողջը պատրաստեմ, վերջնական տեսքը ցույց կտամ ձեզ։ Խնդրեմ, սա է վերջնական տեսքը։